Ժողովուրդ ջան, հիմա մտածում եք դժվար գործ եմ անելու, քացախ եմ պատրաստելու։ Իրականում մի քանի նրբություններ կա, կասեմ, դուք արդեն ինքնուրույն պատրաստեք, ոչ բաղադրատոմս կա, ոչ էլ բարդ մի բան։ Ուրեմն, նախ ընտրելիս խնձորը բնական է, աշխատեք, որ բնական օրգանիկ խնձոր լինի, համ ավելի առողջարար կստացվի ձեր քացախը, համ էլ գիտեք, խանութի խնձորների այս կեղևը ինչ-որ բանով մշակում են հատուկ նյութերով, որ երկար պահպանվի, ու դա խանգարում է խմորման պրոցեսին, խանգարում է։ Միգուցե մի քանի ամիս հետո կլինի ձեր քացախը, էլի կլինի, բայց չեք ուզում, եթե օգտակար բան եք պատրաստում, օգտակար մթերքով պետք է պատրաստեք, որակյալ մթերքով։ Նախ խնձորը տեսել եք, մեր ձեռքով գնացել, քաղել ենք, հիմա ասում են օրգանիկ էր, հավատում ենք։ Մի տարբերակել ասեմ, ասենք խնձորը լավնա, քաղցրա, ուզում եք ուտել, չեք ուզում քացախ պատրաստել, բայց համար քացախա պետք պատրաստել, ինչ կանեք։ Խնձորի լավ մասերը ձեզ կվերցնեք, կուտեք, ժողովուրդ ջան, իսկ այս մասը կպահեք քացախի համար, կարող եք այս մասը հեռացնել, ոչն էլ երևի կհեռացնեք, ոչ չունի սա, իսկ մնացածը սրանք, եթե ընթացքում ասենք կարող եք հավաքել տոպրակով, դնել սառնարան, մի քիչ կհավաքվի, ուղղակի տարբերակներ եմ ասում, հայկական տարբերակներ եմ ասում, որովհետև ասենք միշտ չի լավ օրգանիկ խնձոր պատահում, ասենք մի քանի հատ ունեք, ուզում եք համ քացախանեք, համ երեխեքը ուտեն, սրանք կտակ երեխեքը կուտեն, սրանք տոպրակով մի կողմ կդնեք, քացախ կպատրաստեք։ Ուրեմն, բայց քանի որ մեր երեխեքը թթվաշ խնձոր չեն ուտում, ինչ ուտում են արդեն կերել են, կամ նույնիսկ եթե կեղևը մաքրում եք խնձորի, մի կողմ կարող եք դնել, հետո այդ կեղևով անել, պարտադիր չի ամբողջ խնձորն օգտագործել, այդ է ասածս։ Հիմա ամբողջ խնձորն եմ օգտագործելու, ինչ է պետք լինելու, մաքուր ապակյա տարը, գիտեք, բակտերիա, օդում սիրում բակտերիա պետք է հայտնվի, գա ձեր խնձորի կտորները դարձնի քացախ, դրա համար լավ կլինի, որ տարան մաքուր լինի, որպեսզի չար բակտերիաներ չհավաքեն, նույն թթխմորի պատմությունն է, մաքուր տարայի մեջ մաքուր լվացած խնձորները, խոշոր մանր, ցանկալիա մանր կտրատել, իմ կարծիքով այդպես ավելի ճիշտ է, հեսա ցույց կտամ, որ ես խոշոր կտրատած տարբերակներ ունեմ, ու սիրուն դնել եք տարայի մեջ, հիմա փոքր տարայի մեջ եմ անում, անելիս բնական է մեծ տարայով կանեք, սա էլ հենց այսպես կդնեմ, մեծ տարայով կանեք ու մինչև վերջ չլցնեք, ինչի հեղինե ջան, դուք եք հարցում, խառնվել եք իրար, սրանք էլ են խառնվել իրար, ինչի, դե որով հետև, այս շները մեկ-մեկ իրոք ծայրահեղ բաների են, մտքերի են դրդում, հա ժողովուրդ ջան, ինչի, որովհետև մի քանի օրից փրփրելու է, բարձրանալու է, ոնց որ սկսելու է երտալ այդ բառը, ու չեք ուզում թափվի աջուձախ, բայց եթե դեմ չեք, որ թափվի աջուձախ, ինչպես որ ես դեմ չեմ, մինչև վերջ կլցնեք, էսա, տեսանք հեղինե ջան, հետո ուրիշ ինչա պետք, ուրիշ էս մոծակ, տեսաք ոնց մոծակին սատկացրեցի, մի հատ էս զպրտիչը ցույց տուր մեր այս գրմփուշտի չափի, մոծակասպանը ցույց տուր արանջան, ու հիմա ոտքերից կծածները ցույց տուր, ինչևից է, ինչ ենք անում, սիրում մաքուր ջուր է պետք լինելու, խմելու ջուր, շաքարավազ է պետք լինելու, չնչին, ուղղակի այդ խմորման պրոցեսը ավելի արագ սկսելու համար, բայց եթե շաքարավազ չեք ուզում օգտագործել, թեպետ սկզբի համար պետք է, եթե լավ տնական ձեր ձեռքի պատրաստած, ինչքան եմ պարտանում ես քացախ ունեք, մի կաթիլ կավելացնեք, արդեն սրա մեջ բակտերիան կա առողջ, կոգնի, որ ավելի խմորումը մի քիչ ավելի արագ տեղի ունենա, ես ա պատմությունը ժողովուրդ ջան, հիմա արագ կտրտենք, չել, մենա մի քիչ սեղմեմ, որ արանքներ չմնա, որ ամբողջությամբ խնձորապատ լինի, ուրեմն տարբերակ կա, որ առանց ջրի են անում, այսինքն հենց այդ ձևով դնում են միրգը, թթվում է, հետո խառնում են, ինչ են անում, ես առանց ջրի չեմ փորձել, ու իմ պատրաստածը, ջրով պատրաստածը շատ լավ համ ունի, շատ հաճելի, նուրբ, աղցանի վրա, ասենք եթե կիտրոնի հետ ինչ-որ խնդիրներ ունեք, սա լրիվ կիտրոնին փոխարինում է ու շատ առողջարար է, ինչ եմ անում, շաքարավազին չափ չկա ժողովուրդ ջան, այս մի ճաշի գտալ,
Ինքան որ օգնի բակտերիան սիրում է քաղցր։ Ասում եմ բոլոր բակտերիաները մարդիկ ինչ հարազատ ձայներ հայկական։ Ես առաջ անգամ լսում եմ այդպես ազդանշ։ Ազդակեն ինչ են ասում, մի խոսք գովազդ։ Սիգնալ եմ ասում։ Սիգնալ, հա, բայց այլ ինչի ախր։ Բայց ինչ էր ասածս։ Բոլոր բակտերիաները շաքարավազ սիրում են։ Հասկացանք աղբեր ջան, արդեն ոնց որ հերիք է։ Ջուր եմ լցնելու, ուրիշ բան պետք չի։ Խմելու մաքուր ջուր։ Ու հիմա եթե մտածում եք ինչ-որ բաներ եմ անելու, ոչ մի բան չեմ անելու, դնելու եմ, նուրբ ենք փակելու վրան, կամ նայեք, սա ազնվամորու քացախն է, մի քանի օր առաջ եմ սկսել, ցանկալի է այս տեսակ անձեռոցիկով կամ թանզիֆով փակեք, ավելի ճիշտ է, որ օդ խաղա, որովհետև բակտերիաները գիտեք, բոլորը օդում են, մենք ուղղակի իրենց չենք տեսնում։ Եթե հերմետիկ փակվող է, պարզապես վրան եք դնում, այսպես, ուղղակի չեք սեղմում։ Ու ինչ, քանի օր, հեղինե ջան, քանի օր, ժողովուրդ ջան, մոտավորապես 4-ից 6 շաբաթ, ամիս, ամիս ու կես, ինչպես եք իմանալու, որ, բայց շատ կարևոր մի բան, ամեն օր, եթե ժամանակ ունեք, օրվա մեջ նույնիսկ մի քանի անգամ, մի հատ իրեն խառնում եք, ես, քանի որ հնարավոր չի խառնել, միրգը դեռ թարմ է, դեռ չի փափկել, չի լղկել, այսպես վերցնում եմ, մի թեթև պտտում եմ, ինքան որ այդ պղպջակները վերև բարձրանան ու ի վերջո բակտերիան հասկանա դեպի որ կողմ է ինքը ուզում շարժվի, այսօր զանգերի, ազդանշանների, սիգնալների օրը։ Սա արդեն կդնեմ ու օրվա մեջ ցանկալի է մի քիչ զով ու մութ տեղում լինի։ Ես մեր ավտոտնակում եմ դնում։ Սրանք սկսել եմ, սա ընդամենը 4 օրեկան է, բնական է պատրաստ չի, արդեն մի անգամ բարձրացել, լավ թափվել է, բայց արդեն խառնելը ավելի հեշտ է լինում, նայեք, ինչքան, ու գիտեք ինչից եք իմանալու, համից եք իմանալու, երբ է պատրաստ։ Մի ամիս հետո կփորձեք, ընթացքում անձից չի խանգարելու, հավաքում եք, իրար դնում եք զով ու մութ տեղում, օրվա մեջ մի հատ կողքով անցակ, մի հատ պտտում եք, խառնում եք, բայց մի բան էի ուզում ձեզ հետ կիսվել, այն օրը արձակուրդ էին գնացի, հետ գալիս մի խանութ մտանք, որտեղ քացախների տեսականի էին վաճառում, արի ու տես բավականին համեղ, հետաքրքիր բույրով քացախներ ունեին, ունեին հապալասի քացախ, ունեին հապալասի, ինչի հետ էր խառնած, սև սալորի քացախ իրար հետ խառնած, մի քանիսը համտեսեցի, այդ ինչ արտակարգ ու շատ օգտակար, բնական ձևով խմորված այդ հեղուկը շատ օգտակար է աղիների, մարսողության համար, սա պատրաստել եմ հապալասն ու սև խաղողը, սա դեռ պատրաստ չի, սա երևի մի շաբաթական է հազիվ, սա ավելի հեշտ է խառնելը, այս փայտիկով ինձ իմ կարծիքով շատ հարմար է խառնվում այս փայտիկներով, ու հետո աղցանների մեջ շատ սիրուն համադրվում է, նույնիսկ մսեղենի հետ էլ է համադրվում, հա, ազնվամորունը ցույց տվեցի, իսկ սա արդեն պատրաստ է, ամիս ու կեսը արդեն սա պատրաստել եմ, բայց այն օրը որդիս պատահական անցնելիս շորատվել, մեծ մասը թափվել, այսքան բան է մնացել, ամիս ու կես հետո, երբ համտեսեցիք, զգացիք, որ հաճելի օրեն թթվաշ, ոչ թե նեխահամ ունեցող, տհաճ համ պետք է չունենա, բայց առաջի մի քանի շաբաթ տհաճ համ է ունենալու, երբ որ արդեն ես համտեսել եմ, շատ լավ համ ունի, տեսակ պատրաստ է, տեսքին մի բան արեք, մի վախեցեք տեսքից, շատ անհամայիչ է, քամելու եք ժողովուրդ ջան, գնամ քամիչս բերեմ, տեսնեմ ինչքան քացախ է մնացել մեջը, ու վերջացրեցինք մեր հաղորդաշարը, ուրեմն կարող եք թանզիֆը դնել ես քամիչի վրա, թանզիֆով անել, հետո լավ ճզմել մեջից ինչ դուրս կգա, դուրս կգա, բայց քանի որ ես թանզիֆ չունեմ, այո, չունեմ, ամոթ չի խոստով անելը, որ թանզիֆ չունեմ, այս տեսակ տոպրակներ ունեմ, սովորաբար եթե քամելու կարիք է լինում, կաթերն եմ պատրաստում, վարսակի կաթը, նուշի կաթը, սրանցով եմ օգտվում, սրանցից եմ օգտվում, եթե պետք լինի կքամեմ, բայց նույնիսկ առանց քամելու էլ, եթե լավ չքամեց, իրա նստվածքը ծանր է, տակ նա նստում, ձեզ չի խանգարում,
Հայտու էլ այդ նստվածքը մի գուցե հողի վրա կլցնեք, մի գուցե բլոճ-մլոճները կսատկեն։ Հիմա ամբողջը պետք է դուրս տրվի։ Բան չի մնացել մեջ, այնքան էլ վատ էր զգում իրան, ասում եմ ինչ որ վատ բան եմ շուռ տվել թափել, շատ վատ հոտ ուներ, ասում տղես, այդ վատ բանը շատ օգտակար բան է, քացախը արել։ Հա նայք ինչի ասում խոշոր չկտրատեք, մանրը իմ կարծիքով ճիշտ է, որ ավելի շատ, ավելի հեշտ կխմորվի, կփափկի, ավելի շատ հյութ դուրս կտա։ Բայց հիմա այդքան կարևոր չի, պրոցեսը սա է ժողովուրդ ջան, մանրամասնություններն էլ ասեցի, դուք էլ եթե ավելի ուրիշ տարբերակ կամ ավելի, չգիտեմ, ճիշտ ձևեր գիտեք քացախ պատրաստելու, կիսվեք, մենք էլ կկարդանք, կսովորենք։ Այս էր պատմությունը, վերջ։ Նաթ համնայեմ նորից, մի կաթիլ քացախ համնացել, ափսոսել էր, ամիս ու կես սպասել էինք։ Լավն է, փոքր սենց չափաբաժնով ասում են ստամոքսի համար օգտակար է այս քացախը։ Կլցնեմ սրա վրա, փոքր բան է, մնացածն էլ եթե ավելանա, հիմա Լիլիթը աղցան է պատրաստում ոսպով, կիտրոնի փոխարեն սա վրան կլցնի։ Ու վերջում արդեն սենյակային ջերմաստիճանում սիրուն բերանը փակում եմ, դնում եմ պահարանի մեջ, ընտիր տնական քացախ, վերջ։ Լավ եղեք, ձեզ լավ նայեք, կհանդիպենք։